Գործունեության 5 տարիների կարևորագույն ձեռքբերումը Տավուշ Մեդիայի թղթակցական ցանցի ձևավորումն էր։ Երիտասարդ լրագրողները դեռ 3 տարի առաջ մասնակցեցին Տավուշ Մեդիայի մրցույթին։ Հաղթողները ստացան տեսախցիկ, մոնտաժային համակարգիչ և ուսուցում՝ ստեղծելու որակյալ հաղորդումներ։ Հոնորար ստանալով Տավուշ Մեդիայից երիտասարդները հնարավորություն են ունենում մնալ ու ապրել սահմանամերձ գյուղերում, ներկայացնել լայն լսարանին իրենց գյուղն ու մարդկանց։ Դա ինձ համար մեծ շանս է նոր գիտելիքներ ձեռք բերելու, այսինքն միանգամից համալսարան հաճախելու համար ունենալ բավականին լրագրական կրթություն։ Տավուշ TV-ի տրված հնարավորությունով ես կարող եմ լրագրության հետ ծանոթանալ ու ավելի կարճ ճանապարհով ես կարող եմ հմտանալ լրագրության մեջ ու ցանկացած միջոցառում, դեպք, ինչ-որ մարդկանց մասին կարող եմ պատմել Տավուշ TV-ին ու աշխարհին հենց ստացած այն գիտելիքներով, որը դասընթացին ընթացքում ենք ստանալու։ 2022 թվականից առ այսօր իրենց դիրքերում անխոնջ գործում են ու մեր եթերում իրենց մշտական ներկայությունն ունեն սահմանամերձ գյուղերի մեր երիտասարդ թղթակիցները՝ գողտրիկ ու իրական պատմություններով, սահմանին ապրող մարդկանց մասին, նրանց խնդիրների ու հաջողությունների մասին։ Գյուղական կենսավառ պատկերներ, հողի մարդիկ, գեղեցիկ նախաձեռնություններ, հրաշալի ընտանիքներ, անվտանգային և այլ խնդիրներ։ Մեր երիտասարդ թղթակիցները Տավուշ Մեդիայի առաքելության դեսպանորդներն են սահմանամերձ գյուղերում և համայնքների ձայնը մեր եթերում։